Սիրելիներս, ձեզ ասում եմ բարի, բարի լույս, բարի օր նվազող բոլորիս։ Նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում եւ առավոտից մի տեսակ մտքերով եմ նկարահանում անեմ, թե ոչ, քանի որ գիտեք, արդեն ասել եմ, իմ խոհանոցում չեմ, ամանեղենս իմ սրտով չի, բայց դրան զուգահեռ աշխատելա պետք էջի ակտիվությունը կորցնել բնականաբար պետք չի։ Այդ իսկ պատճառով որոշեցի, հստակ որոշեցի, որ պատրաստ եմ փոքրիկ տեսանյութ, որ բոլորս ենք պատրաստում մեր բալիկների համար, բոլորս ենք շատ-շատ սիրում ու նախընտրում։ Ինձ շատ շուտվանից հետևողները գիտեն, որ ես չեմ սիրում խանութներից գնեմ կիսաֆաբրիկատներ կամ ֆաբրիկատներ կամ այն ինչը, որ ես կկարողանամ պատրաստել, բայց մեր մեծերը շատ ճիշտ խոսքեր ունեն, կա չէ՞ սենց խոսք, որ ասում են երբեք մի ասա երբեք, ու հիմա եկավ, հասունացավ հենց այդ պահը, քանի որ գիտեք, գտնվում ենք Երևանում, թե հավեսի համար, թե հաճույքի համար, թե նույնիսկ ժամանակ չլինելու համար, երբեմն մենք սնվում ենք դրսում, բայց դրսի սնունդը այդքան էլ օգտակար չի։ Այդ իսկ պատճառով, երբ որ նկատում եմ, որ Ալեքսն ավելի շատ նախընտրում է օրինակի համար դրսի սնունդ, փորձում եմ պատրաստել նմանատիպը, բայց տանը ավելի գոնե տնական, ավելի գոնե գիտես, որտեղ ես պատրաստում, ոնց ես պատրաստում։ Այդ իսկ պատճառով այսօր գնացել ենք խանութ գնել կիսաֆաբրիկատներից նագետներ, որ համ գնեցի, համ էլ հիշեցի, որի մեջում չունեմ պատրաստած ես նագետներ, առիթ կլինի, վերադառնամ տուն, պատրաստեմ նաև իր ու կիսվեմ ձեր հետ։ Մի խոսքով, խանութից գնել ենք նագետներ, լավն էին, վատը չէին, ու որոշեցի կիսվեմ ձեր հետ, ընդամենը զուտ պատրաստման տարբերակով, զուտ կոնտակտի դուրս գալու համար, շփման հարթակ դուրս գալու համար, այնպես որ նոր բան չեմ ասում, ոչ մի նոր բաղադրատոմս առայժմս չեմ ասում, քանի որ գիտեմ մեր շնորհալիներս, մեր հայերս աշխարի որ ծայրերում են լինենք, շնորհալի ենք, տաղանդավոր ենք, լավ ընտիրտնային տնտեսուհիներ ենք, այդ իսկ պատճառով ես ուղղակի ցույց եմ տալիս իմ տարբերակը, դուք էլ կարող եք գրառումների բաժնում առաջարկել ձեր տարբերակները, այնպես որ գնանք դեպի խոհանոց, որը իմը չի, ամեն դեպքում մաքուր է, հաճելի է, լավ է, գնանք դեպի խոհանոց, սկսենք պատրաստել։ Պատրաստում ենք տնական համով, հոտով, այն հավեսով բրտուճ, որ շատ-շատերիս բալիկները կնախընտրեն, սնվեն և պատվիրեն նմանատիպ բրտուճ դրսում գնացինք։ Սիրելիներս, ձեզ ասում եմ բարի, բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, և բնականաբար, եթե խոհանոցում ենք, այսպիսի մի համեղություն ենք պատրաստելու, պատրաստում ենք հավի նագետներ, այս անգամ գնել եմ պատրաստի վիճակով, փորձում եմ պատրաստել համեղ տարբերակով, համեղ բրդուճ,
Գնացինք։ Խնդրեմ հարգելիներս, այստեղ ունեմ կանաչի, ունեմ լոլիկ, պատրաստվեցին արդեն նագեցները, այս երբ որ լինեմ իմ խոհանոցում, բնականաբար պատրաստելու ենք միասին, շատ համեղ են ստացվում, շատ, այսպես ասած, խրթխրթան են ստացվում, այստեղ ունեմ պանիր, գնել ենք խանութից, դեռ չեմ էլ հասցրել, որ օգտագործեմ, շատ հավանում ենք նմանատիպ պանիրները, Ալեքսես շատ շատ է հավանում։ Հիմա ինչ ենք անում, պատրաստում ենք օրվա համեղ բրդուճը, որպեսզի նախաճաշենք։ Ուրեմն կդնեմ կանաչին, սովորականի նման, կդնեմ պանիր, որ համեղ ստացվի, տնական են հավեսով բրդուճ ենք պատրաստելու, այստեղ ունեմ չերի, որ շատ շատ համով ստացվելու, այստեղ կդնենք նագեցները, այսպես կբացենք, և որպեսի էլ համեղանա, էլ ավելի լավ լինի, այստեղ էլ ունեմ իմ պատրաստած աջիկան, որ հասցրել եմ պատրաստել, շատ շատ անուշաբուրում, 1000 կետչուպ արժեմ, հարգելիներս, ու ինչ ենք անում, բնականաբար հավեսով փաթաթում ենք, և ստանում համեղ բրդուճ, պատրաստենք նաև մյուս, կդնենք կանաչին, սիրելիներս, կդնենք լոլիկը, նույն ձևով, ես նախընտրելու եմ առանց պանրի տարբերակը, և փաթաթելու ենք, նախընտրեցի առանց աջիկայի, և առանց, այսպես ասած, պանրի, ստացամ այսպիսի համեղ բրդուճ, հիմա կիսենք, և անուշանք, խնդրեմ, դե մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում։